Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը ներկայացնում է. Բոլշևիկյան առաջնորդները համաշխարհային հեղափոխության իրականացման ճանապարհին կարևոր նշանակություն էին տալիս Արևելքի մահմեդական ժողովուրդներին, առաջին հերթին նկատի ունենալով թուրքերին։ 1917 թվականի վերջին թուրքական բանակը միջակետքում կռվում էր Մեծ Բրիտանիայի դեմ, ու չնայած անգլիացիների հաջողություններին, բոլշևիկների համար թուրքերը համաշխարհային իմպերիալիզմի դեմ պայքարող առաջամարտիկներ էին։ Թուրքերը լավ հասկանում էին, թե ինչ օգուտ կարող են քաղել բոլշևիկների բարյացակամ վերաբերմունքից և հաճույքով համագործակցում էին նրանց հետ։ Թուրքական իշխանության հանդեպ դրական վերաբերմունքը բոլշևիկները բացահայտ ցուցաբերել էին դեռևս մինչև հեղափոխությունը։ 1917 թվականի ամռանը, երբ Ռուսաստանի ժամանակավոր կառավարության որոշումով ստեղծվում է Թուրքա-Հայաստանի ինքնավարությունը և տասնյակ հազարավոր հայ գաղթականներ վերադառնում են իրենց հայրենի օջախները, Լենինը խիստ բացասաբար էր գնահատում Կերենսկու կառավարության այս գործելակերպը. «Մենք պարտավոր ենք անմիջապես գոհացնել ուկրաինացիներին ու ֆիններին, ապահովել նրանց և Ռուսաստանի բոլոր օտար ցեղերի կատարյալ ազատությունը մինչև անջատվելու իրավունքը»։ Նույնը պետք է գործադրենք ամբողջ Հայաստանի վերաբերմամբ, պարտավոր ենք զորքերը հեռացնել Հայաստանից և մեր կողմից գրաված թուրքական հողերից», գրում էր Լենինը և պարզաբանում. «Եթե վաղը խորհուրդները ձեռք առնեն իշխանությունը, մենք կասենք՝ դուրս հանեցեք զորքերը Հայաստանից, այլապես կլինի խաբեություն»։ Այն օրերին բոլորը, թե հայ հասարակական քաղաքական ուժերը, թե անգամ ռուսական իշխանության վերնախավը հիանալի հասկանում էին, որ ռուսական բանակի դուրսբերումը Արևմտյան Հայաստանից նշանակելու էր հայ ժողովրդի նոր ցեղասպանություն կամ բռնագաղթ։ Իշխանությունը վերցնելուց անմիջապես հետո բոլշևիկները հրապարակել էին ցարական Ռուսաստանի գաղտնի համաձայնագրերը, որոնց թվում Սայքս-Պիկոյի համաձայնագիրն էր, որով Անտանտի պետությունները պատերազմից հետո բաժանելու էին Օսմանյան կայսրությունը։ Լենինը թուրքերին խոստանում էր, որ բոլշևիկյան կառավարությունը հրաժարվում է նախկին իշխանության բոլոր պահանջներից։ Ստալինը և Լենինը այդ ժամանակահատվածում գրում են. «Մենք հայտնում ենք, թե գահանկեց ցարի գաղտնի պայմանագրերը Կոստանդնապոլիսը հափշտակելու մասին, վավերացված պաշտոնանք եղած Կերենսկիից, ներկայումս պատառոտված են ու ոչնչացված»։ Ռուսական Հանրապետությունը և ժողովրդական կոմիսարների խորհուրդը դեմ են ուրիշի հողերը հափշտակելուն։ Կոստանդնուպոլիսը պետք է մնա մահմեդականների ձեռքում։ «Մենք հայտնում ենք, որ Պարսկաստանը բաժանելու պայմանագիրը պատրված է ու ոչնչացված, հենց որ դադարեն պատերազմական գործողությունները, զորքերը դուրս կհանվեն Պարսկաստանից և պարսիկներին կապահովվի իրենց վիճակը ազատորեն տնորինելու իրավունք»։ «Մենք հայտնում ենք, որ Թուրքիան բաժանելու և նրանից Հայաստանը խլելու պայմանագիրը ոչնչացված է ու պատրված, հենց որ դադարեն պատերազմական գործողությունները, հայերին կապահովվի իրենց քաղաքական ազատությունը ազատորեն տնորինելու իրավունք»։ Տապալեցեք ուրեմն այդ հափշտակիչներին և ձեր երկրները ստրկացնողներին։ Ընկերներ, եղբայրներ, մեր դրոշակների վրա մենք կրում ենք աշխարհի ճնշված ժողովուրդների ազատագրումն։ Ռուսաստանի մահմեդականներ, Արևելքի մահմեդականներ, աշխարհի վերացնության այդ ճանապարհին մենք սպասում ենք ձեզնից համակրանք ու աջակցություն»։ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին Ռուսաստանի Խորհրդային Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետության ժողովրդական կոմիսարների խորհուրդն ընդունում է Թուրքա-Հայաստանի մասին հայտնի դեկրետը, որի մշակման համար 1917 թվականի նոյեմբերին Լենինի հրամանով ստեղծվել էր հատուկ հանձնաժողով։ Հանձնաժողովը կարողանում է կարճ ժամանակում մշակել և խորհրդին ներկայացնել Թուրքա-Հայաստանի մասին զեկույց և նախագիծ։ Զեկուցագրում, որի հիմնական կազմողը Վահան Տերյանն էր, նշված էր, որ Թուրքա-Հայաստանում հայ ժողովուրդը պատերազմի սկզբին ամենամեծ թիվն ունեցող ազգային խումբն էր, իսկ երիտթուրքերի կառավարությունը օգտվել է առաջին համաշխարհային պատերազմից, բնաջնջել հայերին, որպեսի դրանով մեկնընդմիշտ վերջ տար Հայաստանի վերաբերյալ հարցին։ Հանձնաժողովի անդամները ցանկանում էին, որ ժողովրդական կոմիսարների խորհուրդը դեկրետ հրապարակի և պաշտպանի արևմտահայերի ազգային ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև երաշխիքներ ստեղծի Արևմտյան Հայաստանի հայ ազգաբնակչության ինքնորոշման համար։ Ռուսական զորքերի մնալն Արևմտյան Հայաստանում այդ երաշխիքների կարևոր բաղադրիչներից էր։
Այս եկուցագրի հիման վրա հանձնաժողովը կազմում է նաև Թուրքա-Հայաստանի մասին դեկրետի նախագիծ, որտեղ ասված էր. Ժողովրդական կոմիսարների խորհուրդը հայտարարում է հայ ժողովրդին, որ Ռուսաստանի բանվորական և գյուղացիական կառավարությունը ամեն կերպ պաշտպանելու է հայերի ազգային լիակատար ինքնորոշման իրավունքը։ Ընդհուպ մինչև Թուրքա-Հայաստանի տերիտորիայի վրա անկախ հայ պետության ստեղծումը միաժամանակ ցույց կտա ամեն տեսակ աջակցություն։ Նախագծով նաև առաջարկվում էր, որ անհրաժեշտ քանակությամբ զորքերը թողնել Հայաստանի սահմաններին այնքան ժամանակ, մինչև Թուրքա-Հայաստանի հայ բնակչությունը կկարողանա քվեարկությամբ վճռել անկախ Հայաստանի ներքին կարգը։ Հետագա քննարկումներում, սակայն, նախագիծը փոփոխվում է և 1917 թվականի դեկտեմբերի 29-ին ընդունվում, իսկ դեկտեմբերի 31-ին հրապարակվում է Թուրքա-Հայաստանի մասին դեկրետը։ Հայերի համար ամենակարևոր կետը ռուսական զորքերի պահպանումը Թուրքա-Հայաստանում դուրս է գալիս, միաժամանակ դեկրետը կարևոր գործառույթ է հատկացնում Կովկասի գործերի արտակարգ ժամանակավոր կոմիսար Ստեփան Շահումյանին, որին հանձնարարվում էր ամեն տեսակ օգնություն ցույց տալ Թուրքա-Հայաստանի բնակչությանը։ Տերյանը շատ հայ գործիչների պես դեմ էր, որպեսի ռուսական զորքերը դուրս բերվեն Թուրքա-Հայաստանից, այս հարցով Տերյանը դիմում է Լենինին և ստանում գոհացուցիչ պատասխան։ Նա շատ լավ վերաբերվեց և պարզվեց, որ երբ ինքն ասում է զորքերը հանել Հայաստանից, սրանով ուզում է ասել, թե երբ հայերը պահանջեն այդ, որպեսի նրանց վրա ճնշում չլինի Ռուսիայի կողմից և նրանք ստիպված չլինեն ռուսական օրիենտացիա ընդունել։ Իսկ հայերի ապահովության համար, եթե նրանք այդ կամենան, նա բնավ դեմ չէ, որ մնան հարկավոր եղած զորամասերը։ Սա Լենինի դիվանագիտական խորամանկ պատասխանն էր Տերյանին, իսկ ահա Ստալինը առանց վարանելու Տերյանի երեսին ասաց. Մենք իսկույն ևեթ կկարգադրենք, որ զորքերը հեռանան, սակայն երբ Տերյանը Ստալինին տալիս է Լենինի գրությունը, և նա կարդում է այն բանաստեղծի վկայությամբ, Ստալինը արդեն այլ կերպ է խոսում։ Այս հարկադրված զիջումը Տերյանին, բնականաբար Ստալինին դուր չի գալիս, սակայն դա քիչ էր հուզում Տերյանին, որովհետև ինքն էլ բացասական կարծիք ուներ Ստալինի մասին, շատ լավ հիշում էր, թե ինչ արամարական վերաբերմունք ուներ Իոսիֆի հանդեպ իր կողմից շատ հարգված Շահումյանը, վերջինս իր այդ վերաբերմունքը բնավ չէր թաքցնում և բացահայտ ասում էր, որ 1905 թվականին իր ձերբակալության մատնիչը Ստալինն էր, քանի որ միայն նա գիտեր իր թաքնվելու վայրը, մինչև վերջ Ստալինը կամ Կոբան Շահումյանի համար մնաց ցարական լրտես։ Ժողովրդական կոմիսարների խորհուրդը հայտարարում էր, որ Ռուսաստանի բանվորական և գյուղացիական կառավարությունը պաշտպանում է Ռուսաստանի կողմից օկուպացված Թուրքա-Հայաստանի հայերի ազատ ինքնորոշման իրավունքը, ընդհուպ մինչև լիակատար անկախություն, իսկ ինքնորոշման իրավունքի իրացումը հնարավոր էր մի շարք երաշխիքների դեպքում։ Դրանք էին. Զորքերի դուրս բերումը Թուրքա-Հայաստանից և հայկական ժողովրդական միլիցիայի անհապաղ կազմակերպումը Թուրքա-Հայաստանի բնակիչների անձնական ու գույքային անվտանգությունը ապահովելու նպատակով։ Տարբեր երկրներում ծրված գաղթական հայերի, ինչպես նաև վտարանդի հայերի անարգել վերադարձը Թուրքա-Հայաստանի սահմանները։ Պատերազմի ժամանակ թուրքական իշխանությունների կողմից բռնի կերպով Թուրքիայի խորքերն արտաքսված հայերի անարգել վերադարձը Թուրքա-Հայաստանի սահմանները, որի վրա ժողովրդական կոմիսարների սովետը պետք է բնդի թուրքական իշխանությունների հետ ունենալիք խաղաղ բանակցությունների ժամանակ։ Թուրքա-Հայաստանի ժամանակավոր ժողովրդական կառավարչության կազմակերպումը դեմոկրատական հիմունքներով ընտրված հայ ժողովրդի դեպուտատների սովետի ձևով։ Թուրքա-Հայաստանի մասին դեկրետը ոչինչ չի փոխում հայ ժողովրդի կյանքում Բրեստ-Լիտովսկի բանակցությունները տապալվում են, և թուրքերն անցնում են հարձակման իրար հետևից գրավելով արևմտյան Հայաստանի հայկական բնակավայրերը։ Բոլշևիկները հետագայում նաև խորհրդային պատմագրությունը Թուրքա-Հայաստանի մասին դեկրետի չկայացման համար մեղադրում են գերմանացիներին, նշելով, որ նրանց պատճառով հնարավոր չեղավ հասնել հաշտության, և պատերազմը շարունակվեց։